sarkanımızın üstünde nereye verdiği var ki? Ya benim ne var? Hay diye ne? Ayrıca da şiddinliği aynı bir şey olarak sürdü. Dilem var diye ki, ben ay tarzı daha değilsen, ben ay tebor bulacağım belki zargana kalıp, ay da ben belki yazgana kalıp, ben belki bahbana ek melka hakkı düşünüyorum. Ben belki bahbana ek mel, az gayin, arca kayın ama karken, vur ve üretim hakkara derken, animaz da garanın tanrı gözüne, apet üçün bahbana ek. Tabi yazı apet üçün de, ay da arca kayın ama karken meçhe, örnek Evropa'dan, Neo Evropa'dan, SVB Evropa'dan arca ama karken meçhe, de bu, kan şart avili zargas az apet üçün de, burada onları toşak işaret, kamçı yerine bas da şart edin. Bu için aslında bir pahpanı eskisi petrisyon. Eskisi petrisyon, eski hayali petrisyon ve kalan pahpanı memnine bakalım. Orpeski hasta ve kalanan apret hayeti. Hakarak da bu. Daha bunu da anlamaz, gördüğün tarzı. Aysor, ben ekelen mi ilerleyecek ki, yekelen kamiz hastasıyla mi ilerleyecek ki, yapar yeri ortadan arap petrisyonu sağlık sırtı, darabiyası anlarımın pahpansı. Hak verin, aynı. Ana revolüsyonları aynı uğrenişleri yevayla var ya, oran kan yerin harabeyi tutan canına, oran ayı kavuşma mer sevimleri, zor haberüsyonları, mer zorkeri, yevzinhorneri ürema, kankeri gönü yevayla. Yegele bağ kurmak belki konuşan, biz gibi hiçbisin bedeli çörürt harabeyi tutan. Ayrıca ben hastalığına kurmak ilk duruyum, çünen aynı potansiyelde, orpesi ben başman ekmez. Ama o ekmez. İnk nişanlısını, medyalas ben hamurcaklısını. Hamzide kuran belki duzen. Orpesi ben kullanan ayı, hayastani harabeyi. Yer ayıstır, ben belki hastanım. Kur yer kurmak menar, karolak menar aşkari et, aşkari dem. Ama hastanelere kurmak çek karol dimak ayı, Türk hakkan, Amerikan. Yer ayı, kurama aymani budatif gorzoluşunları, orada nerans halkın zararlısınları şart avili hazır, nerans tantesakkan potansiyeli şart avili hazır, kanste asen mele. Yer men kamaz kamaz, ays Nikoli intrüçüne, yer Nikoli intrüçünü seto hetaka kaydeli gorun katalımın arasından çün set alis var. Ayo men çabuk sırtı ivicaki çen apahovet sepakan ujero mele azgayın anlatangüçünü yer başpantangüçünü. Տարածքային ամբողջականություն։ Ինչ է պետք անել։ Ըստ մեզ պետք է ուրեմն մենք պետք է մտնենք միութենական պետության մեջ։ Մենք պետք է գնանք միութենական պետության մեջ մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պահպանելու համար։ Եվ այո, մենք շատ ավելի ազգային ենք, երբ որ եղել ենք միութենական պետության մեջ, եւ այսօր ասված եւ ծիզերնակաբերտի եւ այլ ուրեմն ազգային կոթողների վերաբերյալ մենք շատ ավելի ազգային ենք եւ շատ ավելի անկախ ենք եւ երբ եղել ենք եւ ավելի ինքնիշխան ենք եւ եղել ենք միութենական պետության մեջ։ Կանստը այսօր, որտեղ այսօր մեզ ստիպում են հրաժարվել ազգային դիմագրերից, ազգային արժեհամակարգից, մենք այսօր չենք կարողանում պահպանել մեր տարածքները, չենք կարող պահպանել մեր ինքնիշխանությունը։ Եվ վերջապես Արցախի հարցը այլ լուծում ունի, բացի նրանից, որ հետ պետք է շարունակել մնա ռուսական զորքերը։ Ժամանակը տրված է մինչև 25 թվական։ Դրանից հետո եթե ռուսական զորքերը դուրս են գալիս, մենք ստանում ենք 100,000 փախստական եւ ընդմիշտ կորցնում ենք Արցախը։ Ընդմիշտ Արցախը։ Եվ եթե դա հասկանանք նաեւ 18 թվականի մեր սխալների հետ կապված։ Եթե 18 թվական, 18-20 թվականների Հայաստանի Հանրապետության իշխանությունները չգնային ամերիկյան թերադրանքի ներքո։ Եվ Պուլշտայն այդ Վիլսոնի քարտեզներ եւ այլն եւ այլն եւ պայմանագրեր, ապա մենք այսօր Հայաստանի Հանրապետությունը կունենալ այն տարածքները, որոնք այսօր չունենք։ Իգդիր, Կարս, Արարատ, Նախճեվան եւ Արցախ։ Սա մեր թույլ տված սխալների հետևանքն, երբ որ մենք գնացինք ամերիկյան թերադրանքի հետևից։ Շատերը ասում են, երբ որ ԵԱՏՄ-ին ենք մտնում, ասում են, գիտեք ինչ, ԵԱՏՄ-ն մեզնից սխալելու է մեր անկախության որոշ դեպքեր։ Մաքսային մեր իրավունքները եւ այլն, եւ այլն, դա շատ կարեւոր է, դա մեր անկախության շատ կարեւոր ատրիբուտ է եւ այլն։ Մենք մտանք ԵԱՏՄ-ի մեջ, բարձր ոչ մի բան մեր անկախությունը չպակաս առավել եւս մաքսային հարցում, որ երբ որ մենք սկսեցինք ստանալ մաքսային շատ ավելի շատ
գումարներ մաքսային ուղղամ Թուրքիայի յարմու կանստես տանունեն միջև։ Ավելի այսօր ինչու չի լուծվում արբանի միջանցքը ադրբեջանական տարբերակով անցկացնելու հարցը։ Շատ պարզ, որովհետև Ռուսաստանի կողմ վարչապետը հայտարարեց, որ սա պարզապես հայ-ադրբեջանական սահման չի, Սյունիքի սահման, սա ԵԱԿՄ-ի սահմանն է Ադրբեջանի, հետևաբար ԵԱԿՄ-ի օրենքները պետք է գործեն այդ սահման անցնելիս, հետևաբար ԵԱԿՄ-ն պետք է իրականացնի իր մաքսային վերահսկողությունը այդտեղ անցնող բեռների նկատմամբ։ Այսինքն ԵԱԿՄ-ի մեջ դինելը այսօր մեր ինքնիշխանությունը ամրապնդում է։ Այն դեպքում է, որ մեր քննադատները ժամանակին ասեն, ոնց դուք ԵԱԿՄ-ի ուսումնասիրողները մեր ինքնիշխանությունը ընդհանրապես ներդրել են վերաբերում է հապկին եւ հասկանալի է, հենց որ մենք դուրս գանք հապկից, հապկիտեղ հապկում մեր տեղ գրավի Ադրբեջան, որը շատ ավելի պրակտիկ եւ ռեալ քաղաքացիություն իրականացնում։ Ինչ վերաբերում է ներքաղաքական իրավիճակին, ապա Հայաստան Դաշինքի կազմակերպումից հետո, որը փաստացի կազմակերպվել է, Հայաստանը ստեղծել է նոր իրավիճակ, ներքաղաքական նոր լանդշաֆտ, եւ այստեղ պետք է ընդդիմադիր, ազգային ընդդիմադիր ուժերը կարողանան միավորել իրենց ուժերը եւ ստեղծել նոր ընդդիմադիր դեր, որը այո կտանում է դեպի այս իշխանությունից ձեռազատվելու եւ դեպի ուրեմն նոր Հայաստան ստեղծելու շնորհակալություն։